Ընկերներ ողջույն, սահմանը անցնում ենք միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ Դավիթ Ստեփանյանի հետ։ Ողջույն Դավիթ։ Ողջույն ջրեք։ Նախ սկսենք Թուրքիայի արտգործնախարարի հայտարարություններից, որոնք բուռն կերպով քննարկում են, մի շարք շրջանակներ էլ մանիպուլացնում են։ Մասնավորապես Ֆիդանը նշել էր, որ ամռանը Հայաստանում սպասվում են խորհրդանական ընտրություններ եւ ինչպես իրենք տեսնում են ըստ հարցումների, Փաշինյանի վարկանիշն է բարձր, ու նաեւ նշել էր, որ իրենք ողջունում են Փաշինյանին կամ աջակցում են Փաշինյանի գործողություններին եւ այլն։ Դա այն համատեքստում ինչ տեղի է ունենում օրինակ տարածաշրջանում։ Հիմա այս տեղեկությունը վերցրել են մի շարք քաղաքական շրջանակներ, նաև իրենց մեդիաներով տարածում են, որ Թուրքիան աջակցում է Փաշինյանին առաջիկա խորհրդանական ընտրություններում եւ սա ցուցիչ է, թե ինչու չպետք է ընտրել այս ազգադավ իշխանություններին եւ նրանց հեռացնել։ 5-րդ ալիք թերթեյը երկիր իրենց սատելիտ մնացած մեդիաներ, մեր ձևով, չգիտեմ, ՀԱԿ, հանրապետականներ, քոչարյանականներ, հույդա եւ այլն, հա, ու այսպես շարունակ։ Նախ կխնդրեմ անդրադառնանք Թուրքիայի արտգործնախարարի հայտարարությանը, հետո արդեն այդ հայտարարության հայաստանյան մոդիֆիկացիաներին։ Ջրեք, անկեղծ ասած, ես անգլերեն ասել դա թե թուրքերեն։ Թուրքերը։ Հա։ Ես բնօրինակը չեմ լսել, թարգմանություններն եմ միայն տեսել։ Ես թուրքերենին չեմ տիրապետում, բայց ես կարող եմ վստահությամբ պնդել, որ դիվանագետը, իսկ պարոն Ֆիդանը դիվանագետ է, Թուրքիայի արտգործնախարարն է, երբեք չէր կարող ասել, որ Թուրքիան աջակցում է Նիկոլ Փաշինյանին քաղաքացիական պայմաններում։ Սա աբսուրդ է։ Ես սա ասում եմ որպես մարդ, որը 20 տարի, հա, 20 տարուց ավել զբաղվում է լրագրությամբ, ինչ որ առումով քաղաքական վերլուծությունում, սա անհնար է։ Այսինքն սա օդից քաշված կեղծ նարատիվ է, որը առաջ են քաշում ձեր կողմից թվարկված բոլոր քաղաքական ուժերը։ Երևի թե քաղաքական ընտրապայքարում սա նորմալ է, երբ որ մանիպուլացնում են քաղաքական ուժերը եւ ակնհայտ կերպով ներկայացնում են իրականությունը կեղծված։ Սևը ներկայացնում են սպիտակ, սպիտակը ներկայացնում են սև։ Արդյոք Թուրքիան, հիմա անցնենք ռեալ քաղաքականություն։ Արդյոք Թուրքիան շահագրգռված է, որ Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագիրը վերընտրվեն։ Միանշան։ Ինչու՞։ Հա կներեք, ես մի բան մոռացա ասեմ, ինչու ես չբացեցի փակագծերը։ Ինչու դիվանագետը դա չի կարող ասում, որովհետեւ ակնհայտ կերպով այլ երկիրը իրավունք չունի խառնվել մյուս երկրի ներքին գործերի մեջ, իսկ նախընտրական գործընթացները, ընտրությունները դա ներքին գործ է։ Եվ գոնե դիվանագիտական, հա, հարթությունում դա չեն ասվելու, չի ասվելու։ Այս բան չի կարող լինել։ Հիմա ինչու է Թուրքիան շահագրգռված, որպեսզի իրոք Նիկոլ Փաշինյանը վերընտրվի։ Բայց դա չի նշանակում, որ Թուրքիան աջակցելու է այդ գործընթացին, որովհետև Թուրքիան ուղղակի գործիքակարգ չունի այստեղ աջակցելու համար։ Որովհետև Թուրքիան այս պահին հանդիսանում է թրիփ նախագծի, ամերիկյան նախագծի, գլոբալ աշխարհակաղակական եւ աշխարհատնտեսական նախագծի շահառուներից մեկը։ Էրդողանը բազմիցս այդ մասին ասել։ Իրենց քաղաքականության հիմքում ընկած է մեկ շատ կարևոր դրույթ՝ ցանկացած կոմունիկացիա, որը անցնում է տարածաշրջանում, պետք է անցնի Թուրքիայով։ Իրենք դա ասել են, մի քանի անգամ են ասել։ Սա է թուրքական քաղաքականության, արտաքին քաղաքականության վեկտորներից մեկը։ Հիմա, եթե այդ ճանապարհը անցնում է Ադրբեջանով, Հայաստանով եւ կապվում է Թուրքիան կենտրոնական Ասիայի հետ, դա Թուրքիայի համար շատ կարևոր գործոն է, որովհետեւ Թուրքիան ցանկանում է դառնալ տարածաշրջանային լուրջ կոմունիկացիան հաբ։ Սա ինչ վերաբերում է Թուրքիայի մոտիվացիային։ Արդյոք մեզ դա պետք է։ Այո, մեզ դա պետք է։ Մեզ դա պետք է, որովհետև մենք Թուրքիայի հետ ունենք փակ սահման, որը փակել է Թուրքիան, որը չենք փակել մենք, եւ այդ սահմանի բացման դեպքում մենք ունենալու ենք հավելյալ հնարավորություն առևտուր անել աշխարհի տարբեր երկրների հետ, ոչ միայն Եվրամիության հետ, այլ նաեւ հարավի երկրների հետ, որովհետև Իրանը մեզ համար դա բազմիցս է խոսվել այդ մասին, պրոբլեմատիկ է տարանցման համար, տարանցման հնարավորությունները պրոբլեմատիկ են մի շարք պատճառներով։ Հիմա, եթե սա բխում է նաեւ մեր շահերից, ինչու մենք չպետք է գնանք այդ ճանապարհով։ Հիմա այդ բոլոր քաղաքական ուժերը, որոնք այդ կեղծ տեղեկատվությունը տարածում են, որոնք ուզում են ներկայացնել, որ Թուրքիան աջակցում է Նիկոլ Փաշինյանին, դեռ իրենք նաև ասում են, որ Ադրբեջանն է աջակցում։ Իրենց նպատակը հետևելն է՝ մարդկանց հերթական ապել,
խեղաթյուրել իրավիճակը եւ անել այնպես, որպեսզի մարդիկ քվեարկեն ոչ թե քաղաքացիական պայմանագրի օգտին, հա, կամ ինչ որ արևմտամետ ուժերի օգտին, այլ իրենց օգտին քվեարկեն ռուսական օրակարգը սպասարկելու նպատակով, որպեսզի հետագայում այդ ամենը թրիպը չլինի իրականություն եւ մենք վերադառնանք նոյեմբերի 9-ի պայմանավորվածություններին, որոնք մեզ ուղիղ տանում են դեպի Հայաստանի Բելարուս տրանսֆորմացիայի Բելարուս, այսինքն Հայաստանը դառնալու է Բելարուս։ Ուզածը սա է։ Իրենք էլ այդ Բելարուսում լինելու են իշխանիկներ, մարզպաններ, որոնք կառավարելու են, լափելու են, գրփելու են, հա, ինչեր են անում, այն ինչ որ իրենք արել են մի քանի տասնյակ տարի։ Սա է իրանց ուզածը։ Այդ ճանապարհին իրենք Ֆիդանի խոսքերն են շուռ կտան, Տերը կսարքեն սպիտակ, կասեն մատոնսը եւ այլն եւ այլն։ Մոտավորապես սա է տեղի ունենում։ Դավիթ, շատ լավ, թող իրենց քաղաքական նպատակահարմարությունից ելնելով մանիպուլացնեն կամ գոնե խեղաթյուրեն ընեց բաներ, որոնք իրապես, այսպես ասենք, ճշմարտությունը հանգում է լուրջ վերլուծությունների արդյունքում եւ այլն, հա, որը առաջին հայացքից այդքան պրիմիտիվ չի։ Ինչ եմ սա այսպես ասում, որովհետեւ պարզ է, չէ, որ Թուրքիան դա մի ինչ որ խաղալիք եւ հիմար պետություն չի, եւ եթե իսկապես ուզում է, որ Փաշինյանը վերընտրվի, Թուրքիան չի գնալու եւ այդպես բացահայտ ուղիղ հայտարարելու, որ ինքը աջակցում է օրինակ Փաշինյանին, հա, առաջիկա ընտրություններում, հաշվի առնելով հազար ու մի խնդիր, որ կա մեր երկրների միջև, նաեւ մեր հանրային, այսպես ասած, ընկալումները, ու այս պրիմիտիվությունը ինչից է գալիս։ Այսինքն, եթե Թուրքիան շահագրգռված է եւ Ադրբեջանը շահագրգռված է, որ Փաշինյանը վերընտրվի, իրենք հնարավորինս այդ աջակցության հարցում հրապարակային դաշտում լինելու են լուր։ Սա է տրամաբանությունը հուշում, բայց ես չեմ հասկանում ուղղակի։ Ամեն ինչ իրականում շատ պարզ է, շատ պարզ է, իրականությունը շատ պարզ է։ Ես հիմա փորձեմ ներկայացնել, որովհետև այդ ուժերը չունեն այդ օրակարգը, չունեն օրակարգ, այդ օրակարգը չկա, իրենք չունեն հստակ խնդիրներ, որոնք կարող են ներկայացնել, որտեղ իրենք չեն դախվելու։ Բերեմ ձեզ մեկ օրինակ։ Մենակ այս պահին ինձ որպես քաղաքացի, ես այդ մասին արդեն գրել եմ իմ մեջում, շատ է անհանգստացնում հեղուկ գազի կետերը։ 260-70 եմ երեք տեսել, այսօր մեկը գրել է, ես դեռ տանից դուրս չեմ եկել, արդեն 320-ը։ Այսինքն այդպիսի գազի գներ Հայաստանում երբեք չեն եղել։ Ամենաթանկ գինը, որը եղել է հեղուկ գազի, դա եղել է 220-230-ը։ Հիմա մեր պետական պաշտոնյաները այդ համապատասխան պրոֆիլային հանձնաժողովի նախագահը ասում է, որ դա նորմալ երևույթ է եւ դա ասում է կառավարության նիստում, դե ձմեռային ռեժիմը, լերին լարսը փակ է, դրա համար թանկացել է, սուտ է ասում պետական պաշտոնյան։ Հիմա ես հարց եմ տալիս ձեզ, որպես լրագրող։ Բայց եթե ես ասում եմ, որ պետական պաշտոնյան սուտ է ասում, այդ անդիմությունը ինչի դա չի ասում։ Ինչի չի գնում այդ պետական պաշտոնյայի ականջից բռնի, խորհրդարան կանչի։ Եվ այդ հարցը բարձրացնի, գիտեք պատասխանը որտե՞ղ։ Որովհետև գազ ներկրողը եւ վաճառողները, այդ թվում նաեւ իրենք են։ Իրենք աֆիլացված են, իրենք օգտվում են այդ գերշահույթից։ Այդ թվում ես չեմ ասում ոչ բոլորը, բայց իրենք ֆլեշը ումն է, օրինակ, ում հետ աֆիլացված, ինչ մասնաբաժիններ կա։ Այդ դրա համար չեն անում դա։ Իրական օրակարգը սա, իրական։ Հիմա այդ ընկերությունները մեզ թալանում են տվյալ դեպքում։ Հիմա ասում են լարսը փակ է, չէ՞, դա այլ խնդիր է, հիմա դրանից կանդրադառնանք։ Լարսը փակ է, ես համամիտ եմ, բայց չէ որ վաճառվում այն գազը, որը ներկրվել է միջև լարսի փակել, այն գներով, չէ՞։ Այսինքն դա պարազիտանում են, չէ՞ իրենք։ Պայմանական գազը, որը ներկրվել է 100 դրամով, պայմանական գնով 300-ով են վաճառում։ Ստանում են գերշահույթ, ստանում են, բանդիմությունը ուր է։ Վերին լարսը փակ է, համաձայն եմ։ Բայց այդքան տարի, որ մենք ասում ենք, այդ վերին լարսը մեզ համար խնդիր է, եւ բնական պայմաններով օբյեկտիվ է, որ իրոք այն փակվում է, եւ սուբյեկտիվ պայմաններով, երբ Ռուսաստանը ցանկացած դեպքում կարող է այդ արտերիան փակել։ Պետք է չէ դիվերսիֆիկացնել, բայց այդքան տարի ինչի չէր արվում, դա նոր սկսել է, իրավիճակը փոխվել, սկսել են այդ թրիպով պայմանավորել, բայց ինչի չեն բարձրացնում այդ հարցը, որովհետեւ դա պետք չի։ Իրենց պետք է որ մենք կախված մնանք վերին լարսից, որ իրենց ռուսից կախված մնանք, որ իրենք ռուսից այդ գազը ներկրեն վաճառեն։ Իսկ դրա համար ով է վճարում։ Մենք։ Ես եմ վճարում որպես վերջնական սպառող։ Այդ դրա համար իրենք այդ իրական օրակարգերը, սա որպես մեկ օրինակ եմ բերել, որովհետև սա այս պահին ակտուալ է։ Չեն բարձրացնում, որովհետև դա խփելու է իրենց գրպանին, որովհետև իրենց գերշահույթները, որոնք իրենք քաշում են մեր գրպաններից, այդ թվում նաև այդ քշում ասում միայն իրենք։ Հա։ Այդ դեպքում
իրենց ձեռնտու չի դա։ Ինչի համար խոսեն, ինչի հետ ռեալ խնդիրը բաց։ Թե նա ֆիդանի մասին կխոսեն, սևը կներկայացնեն սպիտակ, նախընտրական շրջանակներում կօգտագործեն։ Ասում եմ, օգտագործեք։ Գնացեք այդ ՏՄՊՊ-ի բանի նախագահի ականջից բռնեք, կանչեք խորհրդարան, ասեք գնա աշխատի, ինչի չես աշխատում, ինչի չես պաշտպանում սպառողների շահերը, գնացեք Փաշինյանի առաջ դրեք այդ հարցը, բայց ինչի չեք անում, որովհետև դες դա ձեռնտու չի։ Այս է իրավիճակը։ Դավիթ, անդրադառնանք նաև Զախարովայի հայտարարությանը, որ անդրադարձավ Կրեմլի գլխավոր ռոպագանդիստներից Սալավիովի տխրահռչակ հայտարարություններին, ասում է դա անկախ եւ մասնավոր լրագրողի կարծիք է եղել իր անկախ եւ մասնավոր տիրույթում։ Այս նախադասության մեջ ամեն ինչ զավեշտ է։ Անկախ մասնավոր լրագրող Ռուսաստանում, անկախ մասնավոր լրատվության տարածք Ռուսաստանում, այն էլ ում դեպքում էլի, դա մի անհայտ մեկը լիներ, նոր բուծված Կրեմլի ռոպագանդիստ լիներ, որի ոչ ոք չէր ճանաչում, էլի կասեր լավ, Սալավիովը։ Ուրեմն ժամանակին հարցազրույցներից մեկում մեր լավ ընկեր Դանիել Հովհաննիսյանը մեկ շատ լավ բան ասել։ Ասել է հիշում եք ժամանակին Գերմանիայի տարածքում կար սրբազան հռոմեական կայսրություն։ Ուրեմն այդ կայսրությունը ոչ կայսրություն էր, ոչ սրբազան էր, ոչ էլ հռոմեական էր։ Դա նույն բանը ստեղ է։ Երբ որ Զախարովան ասում է անկախ լրատվամիջոցներ, լրագրողներ, չգիտեմ, մասնավոր կարծիք, այդ ամենը Ռուսաստանում վաղուց չկա։ Դա շատ վաղ։ Անկախ լրագրողները վաղուց Ռուսաստանը կամ լքել են, կամ գտնվում են ճաղավանդակների ետևում։ Չկա այդպիսի բան։ Սոլովյովը պետական կլասիկ, մեր կլասիկների ականջը կանչի, հա, դասական ռոպագանդիստ է, որը սպասարկում է Կրեմլի շահերը տվյալ եւ վարձատրվում է ուղիղ Կրեմլից աշխատակազմի, նախագահի աշխատակազմի կողմից։ Բոլոր կարծիքները, որ արտահայտում է Սոլովյովը, դա ռուսական օֆիցիալ պաշտոնական կարծիք է։ Այսինքն սա արվել է հենց այնպես չի արվել, սա արվել է մեկ նպատակով՝ հերթական անգամ մեզ վախեցնել։ Այն դեպքում, երբ որ Ռուսաստանը ռեալ գործիքակազմ այլևս Հայաստանի վրա ճնշում գործադրելու համար չունի, ինքը փորձում է հերթական անգամ իրենց սիրված բանն այդ չի փոխվում։ Տասնամյակներով, հարյուրամյակներով չի փոխվում։ Ընտրողին վախեցնել։ Ամբողջ խաղադրույքը հիմա դրվել է ընտրությունների վրա, ոչ մի հատուկ օպերացիա չի լինելու Հայաստանի նկատմամբ։ Այն ոչ թե դրա համար, որ ռուսներն են այդքան լավ կամ խելամիտ, այլ նրանք այդ հնարավորությունը չունեն։ Ինչու չունեն, որովհետև ճակատագրական սխալ են տեղի ունեցել, նրանք ճակատագրական սխալ են արել 22-ին ներխուժելով Ուկրաինա։ Իրենց ատամները Ուկրաինայում ջարդվել էր։ Ռուսական տնտեսությունը խորը ռեցեսիայի մեջ է, ֆինանսները պակասում են, Պուտինը նոր որոշում է ընդունել ավելացված արժեքի հարկը հասցնել 22-ի։ Սա նախադեպ է։ Նախադեպ է։ Այսինքն ռուսական տնտեսությունը շարունակելով կրճատվելու է։ Այդ ռեցեսիան փոխարկվելու է արդեն փոխվելու է մինուսով, բացասական տենդենսներով։ Փոքրանալու է մոտակա տարիներին ռուսական տնտեսությունը փոքրանալու է։ Սա դες բան չի ասում։ Եվ այդ պայմաններում իրենք 165 միլիոն դոլար ուղղում են Հայաստան, որպեսզի նախընտրական կամպանիա կազմակերպեն ձեր կողմից այս հարցազրույցի սկզբում թվարկած ուժերի համար, որպեսզի ԿՊ-ն կամ արևմտամետ ուժերը չդառնան իշխանություն կամ ընդդիմություն։ Այսինքն դրա համար գումար ունեն։ Հիմա այս վախը, որը որ փորձում է սերմանել Սոլովյովը, Զախարովաները եւ մնացածները, այդ ամբողջ կամպանիան, այդ նախընտրական կամպանիայի հիբրիդային պատերազմի տեղեկատվական կոմպոնենտի մի մասը։ Երբ որ մեր ընտրողին փորձում են վախեցնել, մեզ մոտ այդպիսի մարդիկ կան, ցավոք, ցույց տալը, որ եթե դուք գնաք եւ ընտրեք ոչ ռուսամետ ուժերի, վաղը Ռուսաստանը կարող է հարձակվել Հայաստանի վրա։ Այն դեպքում երբ որ իրականությունը 180 աստիճանով հակառակն է։ Ընտրելով ռուսամետ ուժերի, մենք բերելու ենք նրան, որ այնց Ռուսաստանի հարձակմանը դառնալու է ռուսական գուբերնիա, Բելարուսը դառնալու։ Որտեղ մենք լինելու ենք անիրավ, անձայն, դառնալու ենք այդ նույն SVO-ի համար հատուկ ռազմական օպերացիայի համար Ուկրաինայում հնդանոթային միս, ինչպես մեր արցախցի բարեկամներն են արդեն դարձել։ Աբսուրդ է, չէ՞։ Այսինքն հերթական անգամ սևը ներկայացնում են, սպիտակը սև։ Սա ռոպագանդայի դասական միջոցներից է։
Ժամանակին Գեբելսն է այդ ամենը հորինել։ Այդ ոչ Զախարովան է հորինել, ոչ է Սոլովյովը։ Գեբելսի հետնորդներն են, հետևորդներն են։ Դրա Ալիևն էլ է շատ լավ օգտագործում։ Սա է իրականությունը։ Ինչ պետք է ասի Զախարովը։ Եվ քանի որ մենք շատ հաճախ ենք խոսում հիբրիդային հարձակումների մասին, այսինքն նաև մեզ լսողների համար նշենք, որ օրինակ հենց այս պարզ տեղեկության վրա, հա, մասնավորապես Սոլովյովի հայտարարություններին արձագանքները, որ ասում էին, դե հա, հիմա մարդը մի բան ասեց, կամ որ ասում են տրամաբանություն կա նրա ասածի մեջ, տարբեր քաղաքական դեմքեր են դրա մասին ասել, կամ այս Թուրքիայի արտգործնախարարի հայտարարությունը մանիպուլացնել, կեղծել եւ այլն, այն լրատվամիջոցները, այդ թվում 5-րդ ալիք թեյեմ երկիր ու մնացածները, հա, հենց սրանք էլ հիբրիդային պատերազմի գործիքները ներսում։ Դա ինչ որ հատուկ ինչ որ մի ուրիշ երևույթ չի, հենց սրանք են։ Այսինքն այն բոլոր մեդիաները եւ քաղաքական ու հասարակական գործիչները, ովքեր կեղծ տեղեկություններ են տարածում, մանիպուլացնում են կամ խեղաթյուրում են, կամ պարզապես աշխատում են հանրության հույզերի վրա։ Միանշանակ, տեսեք, Սոլովյովի հայտարարությունը այդ հատուկ ռազմական գործով, իդեպ ոչ միայն Հայաստանի նկատմամբ, նաև կենտրոնական Ասիայի։ Ես հիմա կասեմ ինչու։ Ինքը դասական հիբրիդային պատերազմի դրսևորում է։ Հետևաբար այդ բոլոր քաղաքական ուժերը եւ նրանց ԶԼՄ-ները, որոնք ասում են, որ դա հիբրիդ, որ ասում են, որ Հայաստանի նկատմամբ հիբրիդային պատերազմ չկա, որ դա ԿՊ-ն Փաշինյանը եւ մենք ենք օրենել։ Իրենք ստում են, որովհետեւ հենց սա ինչ որ ասում է Սոլովյովը, ինքը հիբրիդային պատերազմի դասական դրսևորում է։ Ինչու՞։ Ես բացատրեցի արդեն ինչու։ Որովհետեւ վախ է սերմանում։ Փորձում են դրանով ազդել, հա, Հայաստանում նախընտրական իրավիճակի, նախընտրական մթնոլորտի ձևավորման վրա։ Իսկ ամբողջ հիբրիդային պատերազմը, որը այս պահին ծավալվում է Հայաստանի Հանրապետության հանդեպ, հիմնական թիրախը եւ նպատակը սա է ազդել ընտրությունների վրա։ Հետևաբար Սոլովյովը հաստատել է այդ պնդումը, միայն հաստատել է։ Հիմա այս բոլոր մարդիկ ինչի են ասում, որ այդտեղ կա տրամաբանություն։ Իհարկե կա տրամաբանություն։ Իսկ ով է ասել, որ չկա։ Տրամաբանություն ռուսական շահերի պաշտպանության լույսի ներքո։ Ով է ասում, որ չկա։ Բայց ինձ համար որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես այդ տրամաբանությունը մեկն է։ Սա ուղղված է Հայաստանի դեմ, սա ուղղված է իմ դեմ, հետևաբար սա անընդունելի է։ Եվ մենք պետք է այդ մասին խոսենք եւ բացահայտենք այդ իրականությունը։ Իսկ այն բոլոր ուժերը, որոնք ասում են դա տրամաբանական է եւ փորձում են պաշտպանել, абսուրդ է, չէ՞։ Հայաստանի ներսից պաշտպանել Սոլովյովին, պաշտպանում են ռուսական տրամաբանությունը, պաշտպանում են ռուսական շահերը, պաշտպանում են ռուսական կայսերականությունը եւ Ռուսաստանի ձգտումը մեզ դարձնել Բելարուս։ Այս է իրավիճակը։ Կա տրամաբանություն դրանում, կա տրամաբանություն։ Ես այդ տրամաբանությունը կներեք չեմ կիսում։ Ինձ համար տրամաբանությունը մեկն է։ Դա Հայաստանի անկախությունն է, Հայաստանի ինքնիշխանությունն է, որովհետեւ ես այստեղ ունեմ անձնական շահ։ Ես ուզում եմ ազատ լինել։ Ես չեմ ուզում ստրուկ լինել։ Ես միշտ դա ասում եմ։ Իմ անձնական շահը սա է։ Ես չեմ ուզում կոպեկներ ստանամ այդ 165 միլիոնից։ Իրենց նման։ Ես ուզում եմ լինել ազատ մարդ։ Թող ես չունենամ այդ գումարը։ Ես սովից չեմ մեռել, կարծում եմ դուք էլ չեք մեռել եւ չենք մեռնի։ Ոնց էլ չլինի, մենք մեր հացը կվաստակենք արդար կրտինքով։ Բայց վաճառել սեփական երկիրը, սեփական ազատությունը, սեփական երեխաների ապագան հանուն ինչ որ փողերի 165 միլիոնի եւ դառնալ ռուսի ստրուկը, դա մեղմ ասած անբարոյական։ Դե բոլոր այն քաղաքական գործիչներն ու մեդիաները, որոնք այդ թվում եւ Սոլովյովների ծափահարում, աջակցում, ողջունում, արդարացնում եւ տարածում են, դրանք էլ հենց հիբրիդային պատերազմի մաս կազմող մեր ներսի գործիքներն են։ Միանշան։ Դավիթ, շատ պարզ է։ այո, ուրեմն ՀԱԿ-ը քոչարյանականները եւ դաշնակները ակտիվ քաղաքական խորհրդակցությունների մեջ են, շատ հետաքրքիր մոդիֆիկացիա է իրականում։ Կխնդրեմ նաեւ այս հնարավոր վերադասավորումներին, հա, անդրադառնալ։ Իշխան Սաղաթելյանը հայտարարեց խրոխտ, որ իրենք դեռ քննարկում են, բայց ամենայն հավանականությամբ դաշինքով կմասնակցեն։ Իբր առանձին այտենց կմասնակցեն, կանցնեն, բայց դե դաշինքի տարբերակն էլ են, էլի իրենք այսպես ասած դիտարկում, հա։ Ինչ հնարավոր այսպես ասենք վերադասավորումներ կարող ենք տեսնել, դե այն, որ ՀԱԿ-ը եւ դաշնակցությունը եւ քոչարանականները համագործակցում են, արդեն իսկ զվարճալի եւ հետաքրքիր է։ ՀԱԿ-ը, դաշնակցությունը եւ քոչարանականները դա հերթական սրբազան հռոմեական կայսրություն է։
անկեղծ եմ ասում, սա հումոր չի։ Նրանք ունեն շատ ցածր շանսեր անցնելու խորհրդարան, բայց եթե քոչարյանականների հետ միանան, այդ ամբողջ զանգվածով, այդ շանսը ունեն, որ կարող են անցնել։ Ինչու ունեն։ Դե դաշնակցությունը եւ ՀԱԿ-ը առանձին չունեն, ընդհանուր շանս չունեն։ Քոչարյանականների հետ եթե միանալու են, որովհետեւ մենք ունենք մեր երկրում էլեկտորալ զանգված, որը այս կամ այն պատճառով ատում է գործող իշխանություն։ Այդ մարդիկ իրենց հետաքրքիր չի, երբ որ իրենք ձայն տան Քոչարյանին, դրանից հետո Հայաստանի հետ ինչ է։ Իրենց հետաքրքիր չի, իրենք լինելու են ազատ թե ոչ։ Իրենց հետաքրքիր չի, մեր երեխաները գնալու են հատուկ ռազմական օպերացիայում Ուկրաինա մասնակցեն թե ոչ։ Իրենց հետաքրքիր չի, որ մենք հերթական անգամ հայտնվելու ենք դրբի տակ մեծ տերություններ, նույն ԱՄՆ-ի, եթե թրիպի, դուք հասկանում եք ինչ է տեղի ունենալու, եթե թրիպի շահագործումը կանգնեցվի, կասեցվի։ Ասենք Թրամփը մի 100%-անոց մաքսատուր կդնի Հայաստան։ Այսինքն ցանկացած երկիր, հա, որը Հայաստանի հետ առևտուր է անելու, 100% մաքսատուր կդնի։ Այսինքն մենք ընկնելու ենք լիակատար Ռուսաստանից կախման մեջ, այն Ռուսաստանից, որը ես ձեզ նոր նկարագրում եմ, խորը ռեցեսիայի մեջ է տնտեսական։ Էլ մնացածը չեմ ասում։ Այսինքն այս մարդիկ իրենց դա չի հետաքրքրում։ Իրենց հետաքրքրում է միայն մեկ բան։ Իրենք ունեն անձնական ատելություն իշխանության նկատմամբ, իրենք պատրաստ են այս երկիրը փորը տալ, կարակել սեփական ոտքին, մեր բոլորի ոտքին, բայց միայն թե Փաշինյանը իշխանություն չդառնա, այլ իշխանություն դառնա իր սիրելի Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը կամ ես չգիտեմ ովքեր, հա? Այդ անձնական ատելության դրդապատճառները եւ ֆունդամենտները շատ հետաքրքիր են։ Դա մի քանի կլասիֆիկացիաներ կան։ Մարդիկ կան, որոնք ժամանակին զբաղեցրել են պաշտոններ։ Կերակրատաշտակից լափամանից օգտվել են։ Հետո զրկվել են դրանից։ Դա մեկ խումբ է։ Իրենց հարազատներով, բարեկամներով։ Երկրորդ խումբը դա մարդիկ են, սա շատ հետաքրքիր է, որոնք հույս ունեն 18-ից հետո կպնել այդ կերակրատաշտակը։ Օրինակ մեր նախկին վարչապետերից մեկը, որը հիմա մաքուր ամբողջ սրտով եւ հոգով Փաշինյանին եւ ԿՊ-ին ատում է։ Ինքը առաջարկել է ծառայությունները, որքանով ես հասկանում եմ որպես փոխվարչապետ։ Մերժում է։ Դե հա, տաքսը գիտեմ։ Հիմա ինքը դարել է շատ յարի sense վառ ընդդիմադիր, հիմարություններ է խոսում։ Ու այդպիսի մարդիկ շատ են։ Հիմա դրանց գումարենք իրենց բոլոր հարազատներին եւ բարեկամներին, մարդիկ, ովքեր դե լրագրողներ կան, նախկին падգամավորներ կան, հա, շատ մարդիկ կան, երկարակա։ Դա երկրորդ խումբը։ Երրորդ խումբը օրինակ Արցախից ժամանածներն են, որոնք այնտեղ այդ նույն դերակատարումը ունեն, տարբեր մակարդակներով, ես չեմ ասում բոլոր արցախցիները։ Արցախցիները մեր նման մարդիկ են, այսինքն կան մարդիկ, որոնք հանգիստ իրենց համար ապրում են, լափամանից չեն օգտվում եւ հիմնականում իրենք դա խուզում են իրենց, այսինքն ոչխարին ոնց են խուզում։ Խուզում են եւ իրենց գրպանները փորերն են։ Այս մարդիկ շատ կան, հիմնականում տենց։ Բայց կան մարդիկ, օրինակ մարդիկ, այն օրը մեկը հայտնվել է իմեջում։ Base Metals-ում աշխատում է։ Ղեկավարող պաշտոն է ունեցել։ Այսինքն այդ թալանը, որը Ղարաբաղում տասնյակ տարիներով եղել է, միլիարդներ են թալանվել։ Ոսկին, չէ, դրամբոն, պես չգիտեմ ինչ, սա ռուսների հետ են արել։ Իրենք հարստացել են, գերհարստացել են։ Հիմա այս ամբողջ գործողության ընթացքում 20 թվականից, որը սկսել է 23-ին ավարտվել է, իրենք ոչ մի բան չունեն, այլևս թալանելու հնարավորություն չունեն։ Եկել են ստե իրենց գնաց տներն են մտել, որոնք վաղուց այդ թալանածով գնել են Հյուսիսային պողոտաներում, բան, եւ հիմա խոսում են գործող իշխանության դեմ, որովհետեւ հույս ունեն, որ այստեղ կլինի իշխանապողություն, իրենց տերերը կգան, Քոչարյանները եւ մնացածները, եւ իրենք հիմա էլ կկպնեն ստե, ինչ որ base metals-ին, geopromaining-ին կամ չգիտեմ Զանգեզուրին եւ կսկսեն նորից մեր արունը ծծել։ Սա էլ այդ մարդկանց խումբն է։ Սա միայն արցախցիները չեն, սա որպես օրինակ եմ բերում, ստեղ էլ կան, տարբերություն չկա։ Դա երրորդ խումբն է։ Եվ չորրորդ խումբը, ամենամեծ խումբը դա մարդիկ են, որոնց այդ երեք խմբերը խափում են։
մոլորված մարդիկ են, որոնք հավատում են, շարունակում են հավատալ հին կայսերական նարատիվներին, որ ռուսը եթե չլինի, թուրքը մեզ կուլ կտա։ Այն դեպքում, երբ որ թուրքը մեզ կուլ ա տվել, որտեղ ռուսն ա եղել 20 թվականից հետո, դա պարզ է, չէ՞, սա փաստ է։ Ռուսը չլիներ, բայց կուլ չեն տա։ Եթե այն ինչ որ հիմա մեր կառավարությունը ուշացումով 22 թվականից հետո անում է, արվեր ոչ թե 22-ին, այլ առնվազն 18-ին, այս ամենը չէր լինի։ Հիմա կասեն Փաշինյանին էս չէ պաշտպանում։ Ես ուղիղ կերպով ասում եմ այն, ինչը ոչ մի ընդդիմադիր չի ասում։ Նիկոլ Փաշինյանի հիմնական մեղավորությունը այն է, որ այն ինչ է արվել 22-ից հետո չի արվել 18-ին։ Որ ինքը խաղադրույք է դրել Ռուսաստանի վրա իշխանապողությունից հետո։ Դե թող ասեն։ Ինչի չեն ասում։ Չեն ասում, չէ, որովհետև հերթական անգամ իրենց հետ է վերաբերվում, որովհետև ռուսի հետ է կապված։ Իրենք երբեք ճշմարտությունը չեն կարող ասել, որովհետև այդ ճշմարտությունը իրենց գրպանին է խփում, իրենց կաշվին է խփում։ Դա է խնդիրը։ Հիմա այդ մարդիկ դուրս են գալու, փորձում են մարդկանց խաբել հերթական անգամ։ Ես դա ասում եմ, այս ինչ որ ես հիմա ասում եմ, այդ 4-րդ խմբի համար։ Վերջը ժողովուրդ ջան, զարթնեք եւ հասկացեք, որ ձեզ խաբում են։ Ձեզ խաբում են մեկ պատճառ, մեկ նպատակ ունենալով, շարունակեն ձեզ թալանել։ Ոչ միայն ինձ, ոչ միայն ձեզ ջիրել, այդ բոլորիս թալանեն եւ նորից ստրկացնեն։ Ուրիշ նպատակ այդ մարդիկ չունեն, պարազիտներ են, ձրիակերներ, որոնք այս պետության արյունը ծծել են 30 տարի։ Ուզում են շարունակել ծծել։ Սա է։ Իրենք երբեք Նիկոլ Փաշինյանին եւ ՔՊ-ին իրական մեղադրանքներ չեն ներկայացնի։ Իրական, իսկ ՔՊ-ն մեծ մեղքեր ունի եւ անձամբ Նիկոլ Փաշինյանը։ Իրենք կեղծ բաներ են առաջարկում, որովհետեւ այդ կեղծ մեղադրանքները առաջարկելով իրենց չի կպնում դա, իրենց դա չի վերաբերվում։ Դե թող հելնեն եւ ասեն։ Դե թող մեկը փորձի ասի, որ ես Փաշինյանական եմ, որ ես Փաշինյանին եմ պաշտպանում։ Որտեւ ես այնպեսի մեղադրանք եմ առաջարկում, որը ոչ մեկը չի կարող առաջադրել։ Որտեղ դա ձեր կաշվին է վերաբերվում, իսկ իմ կաշվին չի վերաբերվում։ Հիմա 22-ից հետո այս իշխանությունը վերջապես կանգնել է ճիշտ ճանապարհի վրա։ Ճիշտ ճանապարհ, հիմա գնում ենք ճիշտ ճանապարհով, ուշացումով, զոհեր տալով, Արցախը կորցնելով, բայց գոնե կանգնել ենք։ Հիմա ինչ անենք։ Սեփական ոդկին կարակենք շեղվենք այդ ճանապարհից, նորից գնանք ընկնենք այդ ճահիճի մեջ, հա, որը կոչվում է հարուսական բարեկամություն, հերթական հռոմեական սրբազան կայսրություն։ Հա, ես պետք չի դա։ Ես չեմ ուզում դա։ Եվ ես կարծում եմ, որ ցանկացած ողջամիտ Հայաստանի Հանրապետության քաղաքացի մարդ, որը մտահոգված է իր եւ իր երեխաների ապագայով, պետք է այդպես մտածի։ Ցույց տվեք սխալները։ Սխալը արվում, ասեք։ Վաճառում են գազը 300 դրամով։ Կողեք աշկները։ Դուրս եկեք, ասեք, Փաշինյանին ասեք, բոլորին ասեք, մեղավորներ փնտրեք, խնդիրներ բարձրացրեք, բայց մի ստեք։ Մի ասեք, որ մեր ճանապարհը սխալ է։ Շնորհակալություն, Դավիթ։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ Դավիթ Ստեփանյանն էր։ Բաժանորդագրվեք ալիքին, օրվա զարգացումներին հետևեք Telegram-յան ալիքում, որի հղումը այս տեսանյութի մեկնաբանության բաժնում է։